Ողջույն բոլորին, այս տեսանյութում կնայենք ձեր ցանկությունը, տեսնենք կկատարվի արդյոք ձեր ցանկությունը, թե ոչ, կուշանա արդյոք, թե ոչ, պահեք 4 տարբերակ և տեսնենք, թե 4 տարբերակից որը կլինի, 4-ը նույնը մի պահեք, չի կարելի, պետք է տարբեր պահեք և ժամկետներ պահեք, լավ կլինի։ Եվ քանի որ այստեղ ես հարմարություններ չունեմ, դեռևս այս սեղանն է, սեղանը մի փոքր փչացել է, ոչ թե փչացել է, այլ ուղղակի ես փայտի վրա եմ այն ամրացրել, թուղթ եմ ամրացրել և փայտի մնացորդները այսպես դուրս են եկել, ինձ թվում դա մեզ չի խանգարում, մինչև հասկանամ ինչ է կատարվում, մինչև դուք կպահեք, հա, ձեր ցանկությունը, կֆիքսվեք ձեր ցանկության վրա, ասեմ, որովհետև Ֆրանսիայում եմ գտնվում և ընդհանրապես այս տարածքը հնարավոր է, որ պետք է հանձնվի, դեռ սպասում ենք տանտիրոջը, որպեսզի ինչ-որ մի բան ասի, ուզում է վերանորոգել, որովհետև ամբողջ շենքը վերանորոգում է, այն կողմը վերանորոգել է, դեռ սպասում ենք պատասխանի, պետք է դուրս գալ թե ոչ, ես էլ տանը չեմ ուզում անել քարտեր, կամ պետք է ևս մեկ այլ տարածք փնտրել, այս տարածքը շատ հարմար էր, շատ, ես չեմ պատկերացնում ուրիշ տարածք գոյություն չունի նման, ինքը բավականին մեծ է և ուղիղ է, հարմար է, հա, ինչ-որ մի բաներ անելու համար, դրա համար այս տարածքը, այստեղ սա 10 տարի է կա, այս տարածքը, և հիմա ուզում է վերանորոգել, դեռ չգիտեմ ինչ կլինի, ինչպես, բայց եթե հանկարծ ասի, որ պետք է դուրս գանք, որովհետև ուզում է վերանորոգի, հնարավոր է նաև էլի մի որոշ ժամանակ չաշխատեմ, որովհետև տանը արգելված է աշխատելը, նախ աղջիկս է վախենում, տանը քարտեր անեմ, և ընդհանրապես, ես եթե գնում եմ Ավստրալիա կամ գնում ենք Դուբայ, այնտեղ առանձին տարածք ունեմ, բայց մենք որոշ ժամանակ մնալու ենք Ֆրանսիայում, և դեռևս չգիտեմ, եթե նոր տարածք գտնենք նմանատիպ, ապա կսկսեմ, եթե ոչ, ապա դեռ էլի որոշ ժամանակ չի լինի, բայց աստղաբանություն կլինի, լուսնայինները դե կան, մնացած գործողությունները կլինեն, քարտերն է, որ աղջիկս վախենում է տանը, որովհետև ընդհանրապես ես ձեզ եմ ասում, ինչի եմ այդքան ասում, լայքեք, որովհետև դա էներգիա է և այդ էներգիան ես պետք է հետադարձ ստանամ, դուք վերցնում եք այն էներգիան ինձանից, որով որ ես աշխատում եմ, և դա շատ վատ է և ձեզ համար և ինձ համար, դրա համար այնքան էլ լավ չէ նման գործերը նաև անել տանը, ես չգիտեմ ով է անում, ինչ է անում, ինձ դա չի հետաքրքրում, ինչքան էլ որ էլի խոսում են, ասում են, որ տարոքարտերը այդքան էլ վտանգավոր չեն, բայց տեղեկատվություն է ստանում ինչ-որ մի տեղից, այդ տեղից կարող ես նաև ուրիշ մարդկանցից տեղեկատվություն ստանալ, դրա համար ես աշխատում եմ իմ էներգիայով, ես իմ էներգիայով եմ տեղեկատվությունը ստանում, դրա համար էլ ես էներգիա եմ կորցնում, իսկ այդ էներգիան չեմ ստանում հետ, իսկ ձեզ թվում է, թե ինչ-որ այդ լայքերը գումարներ են ինձ համար, դրա համար եմ այդքան ասում, ոչ, դա ձեր հետադարձ էներգիան է ինձ, ոնց որ ասում է, վերցնում եք, տալիս եք, այդպես, ուրիշ ոչինչ, սա էր զգուշացումը, իսկ եթե դեռ ասի, որ կմնամ, հա, ինչ-որ, տեսնենք ինչ-որ բաներ որոշեմ, որպեսզի մեկ այլ, որտև այս ֆոնը այդքան էլ լավը չէ, և ես այս ժամանակ չունեմ այդքան այս փետը դնեմ, տաշեմ, մաշեմ, չգիտեմ ինչեր անեմ, այս փետը հենց այսպես է, ինքը պատրաստի վաճառում են Ֆրանսիայում, մեծ կտոր է ինքը, ու հենց իր վրա այսպես ինչ-որ բաներ կան հատուկ, դա հատուկ ապարատով պետք է թրաշվի, տաշվի, ես այդքան ժամանակ չունեմ, ունեմ գլինկոր, ուղղակի գծիկներն են դեռ մնացել, գծիկները դեռ կան, խանգարում են քարտերին, այդպես, սպասում եմ տեսնեմ գծիկները կանցնեն, թե ոչ, եթե ոչ, ապա ինչ-որ մի բան կմտածեմ, կամ դեռ կշարունակեմ սրա վրա, հնարավոր է, մնա սա, որտև սեղանը մոտս չի, սեղանը թողել եմ ինքնաթիռում, ինքնաթիռն էլ գնացել է, այնպես որ չեմ կարող սեղան ունենալ, ես դրա համար էլ սեղան չեմ գնի այստեղ մի հատ էլ 10 հատ արդեն սեղան ունեցա, ահա,
Այսքանը տեղեկատվության համար, որ հետո չասեք էլի նորից Արմինեն գնաց, ես ուղղակի զգուշացնում եմ, հա, դա որ տանը քարտեր մենք որոշել ենք, որ ես պետք է չանեմ։ Այսպես։ Դե պահեք 4 տարբեր տարբերակներ պահեք։ Դրա պատճառով չէր, որ ես չի անում։ Դա ուղղակի ես հանգստանում էի։ Եվ հետո արդեն որոշեցինք, որ չէ, լավ կլինի, որ քարտերը տանից դուրս գա։ Դե հատկապես, երբ որ արդեն եկանք Ֆրանսիա, այդ դեպքում արդեն իրոք վախենալու է։ Նե մենք մի քիչ ուրիշ ձև ենք նայում սրան։ Ահա, հուսով եմ պահեցիք։ Ես խառնեմ, չխոսեմ։ Դուք պահեք, ֆիքսվեք ձեր ցանկությունը։ Ես էլ տեսնեմ ինչ կարողանամ պահել։ Այսա պահում եմ, շարունակեմ քարտերը թե ոչ։ Քարտեր անել թե ոչ։ Եվ եթե աստղը չընկավ, դա նշանակում է, որ ոչ։ Պահեցինք արդեն ցանկություն։ Չնայած որ եթե տարածքը դեռ ասեն դեռ պետք չի, դեռ չենք հասել ձեզ, ապա այդ դեպքում արդեն հələ որ կմնա։ Քարտերը կխաբեն մեզ։ Ահա։ Քարտերը արդեն մաշեցին, մենք սկսենք։ Նենք առաջին տարբերակը։ Կկատարվի արդյոք առաջին տարբերակի ցանկությունը։ Աստղն ընկավ, դա նշանակում է, որ առաջին տարբերակի ցանկությունը կկատարվի։ Այնպես որ շնորհավորում եմ ձեզ բոլորիդ։ Վերջապես առաջին ընկավ, միգուցե իրեն հանգիստ էինք թողել դրա համար, հանգստացել էր մի լավ։ Ահա, ուրեմն առաջին տարբերակում բացի այն, որ ընկել է ցանկությունը, նաև այստեղ պարտքը վարկ մարել, վերջացնել, ավարտել այդ պրոբլեմներից, միգուցե նաև վարկ վերցնել։ Գումար կստանաք, գումար կգա, եթե գումար եք ուզում, նաև ամուսնության առաջարկ, դիպլոմ, ուսում, շոփինգ, հեռախոս գնել, մեքենա գնել, ովքեր որ սպասում էին գումարին, ապա դա եւս եւ մնացած ցանկությունները, որոնք որ այստեղ չեն ընկել, բայց դուք պահել եք, այդ ցանկությունները եւս կիրականանան։ Այսքան առաջին տարբերակի համար, դեպ ուզում եմ ասել, որ եթե հանկարծ շարունակեմ աշխատել, ապա այն մյուս քարտերը կփոխվեն դեղին քարտերը։ Ահա, պահեք երկրորդ տարբերակը, ես պահել եմ արդեն ձեր ներկայությամբ։ Շարունակելու եմ արդյոք այս քարտերը անել, թե ոչ։ Եթե չընկնի, ուրեմն ոչ է, որտեղ իր հետ կապված այնտեղ պատասխաններ չկան։ Դե աշխատանքը կա, բայց եթե վերագրենք աշխատանքին, դե տեսնենք ինչ կընկնի։
Կկատարվի արդյոք երկրորդ տարբերակի ցանկությունը։ Հեռախոսն ու մեքենան էլի նորից ընկան։ Ինչ-որ մարդիկ շատ են ուզում։ Նայեք, աստղը չընկավ։ Տեսնենք։ Բավականին հեռու է։ Աշխատանքը ընկավ։ Այստեղ, եթե վերագրենք սա աշխատանքի, հա, այստեղ աշխատանքն է ընկել։ Այսինքն կարող եմ դեռ աշխատել։ Դե տեսնենք, մենք ընդհանուր բոլորովս կնայենք այս փաստը ինչ ասում ես։ Դե կախված է այստեղից։ Նոտա մնացած տեղերում ես ունեմ տարածք առանձին։ Ահա, երկրորդ տարբերակը, դե ցանկությունը չընկավ, մի փոքր հեռու է։ Այստեղ ուրեմն այն, որ կնշան, դրանք կլինեն հեռախոս գնել, կամ նվիրեն ձեզ, մեքենա գնեք, կամ նվիրեն ձեզ, միգուցե երկուսն է միասին եք ուզում, որովհետև այստեղ երկուսն էլ ոնց որ իրար հետ է ընկել։ Եվ նաև այստեղ լեզուներ սովորել, ոչ ծնունդ է, որ ընկերները գրավիրեն այդ ծնունդին, ծաղիկ նվեր ստանալ, նաև գործիքներ գնել աշխատանքի համար, գործունեության համար, ամուսնության առաջարկ և աշխատանք։ Եթե ուզում եք աշխատանքի ընդունվել, ապա հավանականությունը շատ մեծ է, որ ձեզ աշխատանքի կընդունեն։ Նաև պայմանագիր կնքել ոչ մեկի հետ, նաև երկրորդ ինչ-որ ծանոթություն երկրորդ կեսի հետ, հակառակ սեռի ներկայացուցչի հետ։ Ահա, այսքանը նաև երկրորդ տարբերակի համար։ Տեսնենք ինչ են ասում, ճիշտ են խաբում, թե չէ։ Այդտեղ կերև արդեն։ Գնանք երրորդ տարբերակը։ Պահեք։ Վարագույրը բացել եմ։ Դիմացը վերևից երևում է, ինչ ես անում, ինչ չես անում։ Դրանք է ոնց որ բան լինեն։ Բինոկլ, հա, ոնց են ասում դրանց։ Կպած հենց բացում են ու ուղիղ է ստեղ, ուրիշ տեղ չկա նայելու։ Տղամարդն էր բացում, կինը երևի բարկած էր, դեռ քնած էր։ Ահա, ֆիքսվեք երրորդ տարբերակի վրա, տեսնենք։ Ահա, կկատարվի արդյոք երրորդ տարբերակի ցանկությունը։
ցանկությունը չընկավ։ Հենց այստեղ տեսնենք ինչ բաներ եմ կարծես թե բաց թողել։ Մի փոքր ուշ է։ Ահա, երրորդ տարբերակում է այստեղ տեղափոխություն կամ տունը տեղափոխություն կամ նաև դա կարող է լինել տարածք։ Ձեզ գրավ իրեն ծնունդի, ձեր ընկերները շուտով պատրաստվեք, նաև գնել տեխնիկա, դա կարող է եւս էլի պետք է ուշանա, որովհետև դեռևս Մերկուրին է հետադարձ եւ տեխնիկան հենց իրենն է եւ բացարձակ չի թույլատրվում։ Հեռախոսազանգ, որին երկար եք սպասել, օտար երկրում որևիցե գործունեություն, գործողություններ կամ գնալ հանգստանալու օտար երկիր, լեզուներ սովորել, պարտքերը մարել, վարկերը մարել, նաև վարկ վերցնել, այստեղ մի քիչ կասկածում եմ վարկ վերցնելու հետ կապված, նվեր ստանալ եւ երեխաների հետ կապված ոչ իրադարձություն ասա, կամ հղիություն է, կամ ավելի թեթև ծննդաբերություն, կամ ձեր երեխաների հետ կապված ինչ-որ բաներ եք պահել։ Դա եւս, հա, մի փոքր ուշ, բայց կլինի։ Այստեղ կարծես թե ոչինչ բաց չեմ թողել։ Ընթացքում որ դանդաղ արդեն տեղադրում եմ։ Ահա, եւ գնանք վերջին 4-րդ տարբերակը տեսնենք։ Ինչ կասի, առաջինն էր, լավ, մի անգամից այդպես կարոտը հանեց։ Տեսնենք 4-րդը, ֆիքսվեք մինչև կխառնեմ։ Ահա, կկատարվի արդյոք 4-րդ տարբերակի ցանկությունները։ Ցանկությունը կատարվեց։ Շնորհավորում եմ բոլորին, ովքեր որ պահել էին 4-րդ տարբերակը։ Այստեղ հետաքրքիր էլի բավականին բաներ կան։ Դե չնայած որ արդեն ցանկությունն ընկավ, այլ մնացածը մեզ չի հետաքրքրում։ Չնայած որ սրանք ավելի ոնց որ այնպես հաստատում են ավելի։ Ուրեմն գումար ստանալ, դա մեկ, աշխատանք գտնել, պայմանագրեր կնքել ինչ որ մեկի հետ,
Նաև ծանոթանալ հակառակ սեռի ներկայացուցչի հետ, դիպլոմ ստանալ, քննությունները լավ հանձնել, ինչ-որ մեկից հեռանալ, բաժանվել, որից որ ուզում եք հեռանալ, հա, բայց կպած է և փոք չի գալի, դա ուզում է լինել ընկեր, ընկերուհի, երկրորդ կես, հա, որ ոնց որ ավելի շատ է կպած։ Ծաղիկներ նվեր ստանալ, նաև սպորտի հետ կապված, այստեղ հաղթանակը ամենայն դեպս չի ընկել, բայց ինքը այսպես թե այնպես աստեղն ընկել է, դա ասում է, որ այո, հաղթանակի հնարավորությունը մեծ է, իսկ եթե մտածում եք գնաք սպորտով զբաղվելու, ապա սա ասում է այո, իհարկե, բա հետո արդեն ուշացել եք։ Եվ եթե ընտանիքում ոչ մեկի ծնունդներ է մտածում եք կկարողանաք անել արդյոք թե ոչ, սա ասում է այո, կկարողանաք։ Եվ սիրում է ձեզ արդյոք թե ոչ, ապա սա այո, եթե նաև կգտնեք այստեղ հաղթանակը կա։ Այնպես որ այստեղ հաղթանակը կա։ Կկարողանաք հաղթել ինչ-որ հարցում առաջին տեղը գրավել։ Դա եւս դիպլոմին է վերաբերվում, հա, ինչ-որ մարդկանց միջև եթե կա, ապա այդ դիպլոմներ կստանաք, հա, եւ հաղթանակը ձերը կլինի։ Նաեւ կգտնեք արդյոք երկրորդ կես, ապա սա եւս ասում է, այո, կգտնեք։ Դե բնական է, աստղնել անկավ։ Շնորհավորում եմ բոլորին, թող որ բոլորի ցանկությունները իրականանան։ Երբ որ պետք է իրականանան, երբ որ պատրաստ եք դրան, երբ որ Աստված այդպես կամենում, տիեզերքն է այդպես կամենում, որ ցանկությունը ուզել եք, հիմա էլ հետ է ուղարկում ձեզ, հա, այդպես դրա համար թող որ բոլորի ցանկությունները կատարվեն, բոլորի, ով ինչ որ ուզում է։ Միայն ուղղակի այդ ցանկությունը կատարելու համար պետք է նպատակ դնել։ Եթե միմիայն դա ցանկություն է, այդ ցանկությունը կարող է հավիտյան մնալ որպես ցանկություն, ուրիշ ոչինչ։ Այսքանը լավ եղեք։